Բարև բոլորին, դուք գտնում եք ՍԲ TV-ի ալիքում, գուշակեք, թե ինչ ա եղել այսօր, չեք կարա գուշակեք, ուրեմն մի ամիս առաջ ձկնորսական կոմպլեկտ էի պատվիրել ու վերջապես տեղը հասել, եկեք տեսնենք ինչեր կան, ուրեմն այս զաժի գրկան հեչ, ձկնորսական փայտ ամենակարևորը, շատ թեթև սեղան ու երկու հատ վեդրո, ճիշտն ասած համազգեստել էին հատուկ ծախում, պրոստը չհասկացա շորերը ինչի սա պետք ձկնորսության ժամանակ, դրա համար ասեցի անիմաստ փող չտամ, եկեք գնանք գյուղապետի մոտ, տեսնենք գալիս է, գնանք միասին ձուկ բռնենք, թե չէ, գյուղապետ, գյուղապետ գալիս ես, գնանք իրար հետ ձուկ բռնենք, չէ, ՍԲ գժվել ես ինձ ձուկ, հաստատ գյուղապետ չես գալիս, դե կուզեր այն գա, բայց ձկնորսական փեն չունեմ, համելի ես տենց բռնելը չեմ սիրում, ես սիրում եմ, որ կողքից նայում եմ, համել ձուկ եմ ուտում, լավ, ոչինչ գյուղապետ, հետս արի, այնքան որ հետս կշփվես, միջև ձուկ բռնեմ, հետո էլ կնստենք, կուտենք ընդե, հաստատ, հո, արի, կարգրած մարդ չկա, որ հետը զրուցեմ, չնայած ձկնորսության ժամանակ պետք է սուս ունես, բայց դե, արի, գնացինք, դե որ տեսա գալիս եմ, ասի դուրը փակեմ, ըհը, գնացինք գյուղապետ, արագացրու, գալիս եմ, ես գյուղացուն ինչ է եղել, հն էլի դուրը չի բացում, արա չէ, արա զզվծրեց, հայդե մեկա պաժար չկա էլի, դրա համար էլ չի բացում է դուրը, հեսա ամառը եկել ա, պաժարի սեզոնը կսկսվի, ՍԲ ուր ես գնում, գնում եմ գետի մոտ ձուկ բռնեմ, արա դու հո չես գժվել, հետի շատ մեծ գետը, ատե չես կարա ձուկ բռնես, դժվար ա, յանի միշտ տարբերություն, ՍԲ ես ձուկ բռնել չեմ սիրում, բայց հավատա անգեր գիտեմ, արի ես գետը, լավ, օրը հո էլի ես ինչքան ձուկ կա, հան ջուրը վերցնենք, լցնենք այս վեդրոյի մեջ, այս մի վեդրոն էլ դատարկ պահենք, այարեմ խի ես դատարկ պահում, դե որ հետո էլի կարողանամ ջուր տեղափոխեմ էլ, այնքան որ ձեռիս մոտ լինի, այմի վեդրոյի մեջ էլ ձկները կգցեմ, օ պետի ձևս գցում, հա գիտեմ մի քիչ լավ չգնես, այն տենց ուրիշ բան, մնում ա սպասենք ձուկը գա, լավ գյուղապետ, որ սուս մնաս կգա, ահան, սյո, արա ես ինչա, արա ես թունավոր ձուկա, չես, թող գնա անդե, արա վեդրոսը շպրտեցի, ես ինչա կատարվում, դաժը ոսկե ձկնիկ կա, ոսկե ձկնիկ չէ, մի չէ, լավա չասիր արծա թե կրյա, լավ էլի գյուղապետ, ավելի շատ քո ծիծաղից ա, իմ ծիծաղը գալիս քան քո արած հումորներից, կարևորը ծիծաղում եք, ահան բռնեցի, այ ապրես մանը դեց, դեց մի իրեք հատ էլ բռնի, բանչի չգցեցիր վեդրոյի մեջ, չի մտնում, ձուկը ավելի մեծա քան վեդրոն, ոստ է, հետ այնի հետ օնլայն ապրակտելը դեց ալինում, լավ գյուղապետ մի հատ էլ ձուկ եմ բռնում, գնանք նստենք ուտենք, մարդա երկուած ձուկ, Մալադես, լավ էլ արագ արագ բռնեցիր, սյո գնացինք, բա որտե ենք հաց ուտում, հես այս դիմացի ծառի տակ ինչքան գիտեմ հենց հաց ուտելու տեղը, լավ դե գնացինք, այս վեդրոն թոմնը ա, մեկը պետք էլ չի ինձ, դե որ մեր գեղի ձկները չեն մտնում մեջ, այն ինչի համար ա պետք, հա էլի, հես ասես նախորդ անգամ կրակ եմ վառել, հենց սրա վրա էլ խորոված կանենք ու սեղանն էլ կդնեմ, կնստենք նորմալ հաց կուտենք, յա, ահան հեսա նորմալ վառվեց, սեղանն ես բերե, հա բա ոնց, մի րոպե ձկները շարեմ, հեսա սեղանը կդնեմ, կտեսնես,
Կարո՞ղ են դրա վրա էլ ձկները չտեղավորվեն։ Չէ, հաստատ կտեղավորվեն։ Լավ թեթև սեղան ա, ասես ճանապարհորդությունների համար ա։ Հալա դեր տենա։ Ա, այնա, լավ ա։ Մնումա չգնի։ Չէ, նորմալ ա սեղ։ Դե վրա սպասեք, միջև խորովածը դառնա։ Ա, բա ոնց։ Ահա, աչքի սեղան։ Սյո, սպասի, վերցնեմ։ Բայց կարելի այս կրակը հանգցնել է, մինչև հաց ուտել է։ Հա, ճիշտ ես ասում, թե չէ հետո պաշարը լի, չնեց է պաշարնիքին ակապ տեղը փող եք տալիս, թո պաշարը լի։ Լավ էլի գյուղապետ, մեկ այս ամառվա սեզոնը, որ սկսել է պաշարը լինելու ա ու լինելու ա։ Արա, լավ է խիլը ծրիր։ Հայ, լավ է, ոչինչ, գյուղապետ, մեկա շատ ես պաշար ուզում, մի օր հաստատ կլնի։ Ինչ ես անում, գյուղապետ։ Չգիտեմ, ինչ որ տարինակ ձերեր էր գալիս, բայց բան չկա։ Ես եմ ընտեն նստում, մեկում գնա։ Լավ, լավ, ես տեղ կնստեմ, ավելի ճիշտ մեկա կանգնած ենք, ի՞նչ տարբերություն։ Դու իմ ձկներս տու։ Նեն, ես մի հատ սրանից, մի հատ էլ սրանից, կարաս հանգիստ ուտես։ Լավ։ Բայց ես մի հատից կշտացա էլ, դժվար թե ուտեմ։ Մնումա սրանից էլ չթունավորվենք։ Լավ, սպասի, ձուկ բռնեմ, մի քանի հատ էլ տանեմ տուն։ Մոլոդես, դե բռնի տերան, քանի հատ ես բռնում։ Դե մի հատ էլ բռնեմ, այնքան որ վերջ, կարամ գնամ, մի րոպե, ես ինչ ձեներա, ես ինչ ա։ Հան, դու էլ լսեցիր։ Գյուղապետ, ինչ որ սարքավորում ա, չգիտեմ, անընդհատ մի հատ յաշիկ բարձրացնում ու իջացնում ա, իմաստը։ Արա, լավ էլի։ Չէ, լուրջ եմ ասում։ Ուրիշ նորմալ սուտ չկարացար հորինեիր։ Լավ, գյուղապետ, լուրջ եմ ասում։ Ու չգիտեմ սա ոնց ա աշխատում, էլ մի րոպե, որ ձկնորսական փեդը գցում եմ, սա սկսում ա շարժվելը։ Ես ինչ ա, երևի ծուղակ են սարքը, չգիտեմ։ Ա, լավ էլի, ես ես մի խոսա։ Մի րոպե, ես յաշիկը ես պետի վերցնեմ, քեզ ցույց տամ։ Ահան, ես մեխանիզմի հետ էլ գործ չունենք, սենց փակենք, տենս ով ա սարքելու, ինչի համար։ Հանա ցույց տու տենա։ Ես ա, գյուղապետ, մի րոպե, դնեմ ստե, այս յաշիկն ա։ Մենք ինչ ա։ Չգիտեմ, յաշիկ էլ չի, ինչ որ փակել են, դժվար բացվող բան ա։ Սպասի, վառեմ գոնե։ Արա, չէ, գործ չունես, խի ես վառում, կարող մեջ չնես, բան լինի, որ վնասես, ավելավա տանես տանը բացես։ Չնայած էդ էլ ես ճիշտ ասում, ավելավա տանեմ տանը բացեմ։ Հա, բա ոնց։ Սպասի, դե վեշերս վերցնեմ, գնանք էլ։ Բա այն ձուկը։ Այն ձուկն էլ թող մնա այստեղ, մեկ աստեղ հաստատ էլի մարդ է գալու, գոնե իմանան, որ եկել ենք ստե ձուկ ենք կերել, բան տարբեր հետքեր թողնենք էլի։ Չհասկացա, հետքեր ինչի ես թողում։ Ես վեդրոն էլ կարելի էր թողնել, բայց լավ, էսի վերցնենք։ Բայց ես մի հատ պտի թռեմ ջուրը, հոպա։ Բայց ինչի թա պետ, որ կցվեցիր ջուրը։ Դե սարն այլի մի քիչ թարմանակ, ես ամառվա շոգին։ Լավ, գյուղապետ, դե գնացինք, էդ ձուկը թող մնա, հետո կգամ վերցնեմ, հիմա ուրիշ հարց ա մեզ տանջում։ Ադե սաբա, ես գնում եմ տուն, գործեր ունեմ։ Լավ, դե գնա, գյուղապետ, ես էլ գնամ տենամ ինչ եմ անում։ Լավ, վեշերի տանը կթողնեմ, մի հատ հասկանանք էլի, տորինակ յաշիկը, անիմաստ մեխանիզմ էին սարքել, ոչ մի բան չհասկացա ինչի համար է տենց։ Ժողովուրդ, անպայման դրեք լայքեր ու բաժանորդագրեք, որ հասկանանք ինչ է կատարվում ու կարողանանք ես յաշիկը բացենք։ Մի վարկյան դնեմ էստեղ, ոչ մի ձև չի բացվում, ինչ որ գործիք ա պետք, լոմ բան, ոչ մի բան էլ մոտս չկա։
տեսնենք այս արկղներում ինչ կա։ Այս մեկի մեջ լապատկա է, լապատկան հլ հեչ ուրիշ բան։ Այս մեկը նոր տարվա միջոցառմանն է, այս մեկն էլ դաժե չեմ հիշում։ Լավ, լապատկեն վերցնեմ, չէ լավ էս սուրա ինչ է, ես կվերցնեմ, ավելի ճիշտ կլինի սրանով քանդել։ Ժողովուրդ, անպայման դրեք լայք ու բաժանորդագրվեք, որ կարողանամ բացեմ։ Դավայ, արա բացվի, չի բացվում, արա ինչ տերյուկ ասես փորձարկեցի, լավ այն ջինդայն էլ տարբեր տերյուկները սովորացրե, չնայած ոչ մի բան էլ չի դառնում։ Բացվի, արա, լսիրա նայք, որ չի բացվում, ժողովուրդ, դրեք լայք ու բաժանորդագրվեք, որ բացվի, դավայ, պտի բացվես, ձև չի, դավայ, բացվի, հոբա, ըհն, բացվեց, ես ինչա մեջը, ես ինչա, գազար ու ոսկեգույն փայլում, այս ինչա, խի են գազարը, ոսկե ջրել, ես ինչա կատարվում, ես ինչի համարա, ու գետի հետ ինչ կապ ունի, որ ձկնորսական փեդը գցում ես այդ սարքավորումը աշխատումը, չգիտեմ ժողովուրդ, կարճ ասած, եթե ուզում եք իմանաք, դրեք լայքեր ու բաժանորդագրվեք, որ հաջորդ սերիան բացահայտենք։